ներին դա երևի մտակա շփատներում բարձ կլինի։ Պարոն Ասարյան, տեսեք, մեր մյուս բանախոսները մի փոքր առաջ խոսում էին նրա մասին, որ Հանրապետականը եւ Վանեցյանը, եթե մտնում են ուրեմն ընտրապայքարի մեջ եւ խաղալու են գրեթե նույն, այսինքն փորձելու են գրավել գրեթե նույն էլեկտորատի ուրեմն ձայները, որտեղ որ նաեւ գործում է Ռոբերտ Քոչարյանը, ապա դա նշանակում է, որ նրանք նույն դաշտում են մրցելու, այսպես ասած, եւ մեկը մյուսին ինչ որ առումով խանգարելու են, նաեւ որովհետեւ տանելու են այդ էլեկտորատը, որի համար պայքարելու է մի կողմը։ Այս պարագայում, եթե Լևոն Տեր-Պետրոսյանը հակով մտնում է, այն կարող է տանել Նիկոլ Փաշինյանից հիասթափված կամ, չգիտեմ, իշխող ուժից հիասթափված կամ դեռ նրանց ձայները, որոնք որ մտածում են ամեն դեպքում վախ ունենալով, այսպես ասած, նախկիններից, ամեն դեպքում քվյարկել, ուրեմն, Նիկոլ Փաշինյանի օգտին։ Պատասխանս ոչ է, եւ հենց այդ պատճառով ես չեմ դասում Լևոն Տեր-Պետրոսյանի երրորդ ուղու համար պայքարող քաղաքական ուժերին։ Այն ինչ ունի Նիկոլ Փաշինյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը իրենից չի կարող տանել։ Արդեն Նիկոլ Փաշինյանը Լևոն Տեր-Պետրոսյանից դատարել է 2018 թվականին, այսինքն ավազակապետության դեմ պայքարի այդ դրոշ։ Եվ այստեղ որևէ շանսեր Լևոն Տեր-Պետրոսյանը չունի, ինչ վերաբերում է, որ հանրապետականները հայրենիքի հետ միասին տանելու են Ռոբերտ Քոչարյանի ձայները, այստեղ էլ ես կասկածներ ունեմ, որտեվ ինչպես նշեցի, ընտրազանգվածը, որը պայքարելու է Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար, ինքը կենտրոնանալու է ի վերջո մեկ քաղաքական ուժի օգտին, իսկ այն գաղափարական, տեղեկատվական, քարոզչական գործունեությունը, որը ծավալելու է Հանրապետականը, հայրենիքը եւ Միքայել Մինասյանը, ի վերջո նպաստելու են Ռոբերտ Քոչարյանին, այսինքն իրենց մասնակցությունը Ռոբերտ Քոչարյանին ավելի օգտակար է, քան խանգարող։ Շնորհակալ եմ, եւ պարոն Իսկանդարյան եւ պարոն Վարդայան, ամփոփելով նաեւ մեր քննարկումը, պարոն